Ողջույն, այսօր Զատիկի վլոգն ենք նկարում և մենք արթնացել ենք առավոտյան ուշ, 9:00-ից, մոտավորապես ես արթնացել եմ ուշ երեխեքների հետ, սրճում ենք, այս հենց հավեսով տաք եղանակա, մի քիչ քամի կա, որ դա հաճա իրականում, բայց ոչինչ, հիմա մի կես ժամ էլ ստեղ անիմաստ կնստեմ, սենց բաները կթերթեմ, հետո կանցնեմ արագ տան գործերը կհավաքեմ ու երևի թե ժամը 12-ից մեկից կսկսեմ համեղությունները պատրաստելը, ձու ներկելը, մի խոսքով այն ամեն ինչ որ պետք է Զատիկի սեղանի համար, սկսեցի սեղան ձու ներկել, յանգրոմ ձոնից. Շո, ես եկա ներս, հիմա դուն արագ-արագ մի հատ կհավաքեմ ժողովրդյան, հետո կսկսեմ սենյակները հավաքել, ոչ մի բան չեմ անել, ուրիշ փոշի եմ մենակ սրբելու, սենյակներն եմ հավաքելու, անգողին եմ հավաքելու, ուղակի, սենց մի հատ դի հավաքեմ տները, ու ինչ եմ անելու հետո, հետո պտի սկսեմ արդեն, հա, եթե հասցրեցի մի հատ զուգարավանանել, կլվանան թեթևի մեջ էլի, որ թե ուբոր կան, ու կսկսեմ արդեն ձուն երկելու այդ պրոցեսը, վսյո, գնացինք ժողջան, արագ գործ եմ անում։ Տեսեք, հավաքեցի լվացի, շան ոսկորն եմ հանել, հիմա, քանի որ մենք այսօր ավանդական մեծ սեղանը այսօր չենք բացում, վախն ենք բացում, այսինքն այսօր 6-ից հետո ուղակի 5-ից հետո սկսելու եմ ներկել հավքիթները, այդպես պատրաստվեմ, որ առավոտյան շուտ փլավը սարքեմ, ցուկը դնեմ ու նստենք սեղան մենք, այդպես ենք անում, հիմա այս կա չորացնեմ, զավտրակ կդնեմ բոլորի համար, գրեչկա ու սասիս կա, ձուկը կաղեմ, աղեմ անում, դնում եմ դուխովկա, այդպես նախապատրաստվում եմ վաղվան։ Սյո ժողովուրդ ջան, այստեղ սայա է փվում, այստեղ սասիսկան եփվեց արդեն, հիմա հավաքեցի, չորացրեցի, հիմա այս ձուկը ջուրը կթափեմ, աղ տանեմ փորի մեջ ու կդնեմ սառնարանը, մինչև վաղը, որ առավոտյան արդեն դնեմ դուխովկա։ Ձկի աղ արեցի, հիմա կդնեմ փորի մեջ, հիմա կդնեմ սառնարանը, սա կխաշեմ ժողովուրդ ջան, որ բանի համար, տիրոգի համար էս մանդակա, հիմա ես իրան լավ կխաշեմ, հետո արդեն կասեմ ինչ եմ անում հետը։ Ուրեմն ժողովուրդ, ստեղ էս մանդակն է խաշվում, ագին պտի խաշվի էլի, խաշվի, հետո կքամեմ, ինքը կսարի, հետո բան պտի անեմ իրա, ճայտի անեմ, սոխով, ձվով, որ պիրոգի մեջ լինի, փակ պիրոգ պտի անեի, բայց որոշեցինք, որ չէ, փակ պիրոգ չէ, շտուչնի բաներ կանեմ սիրուն, հացիկներ էլի բանով, սլայոննիով, դաժ կարյա դրոժային խմոր անել, բայց հավեշնում դրոժային խմոր անել, ստեղ գրեչկանա, եփվում, հեսա պատրաստա, ստեղ սասիսկանա ծուստեղում, ստեղ էսա արդեն գիտեք, հիմա մյա ծեղանը կցեմ հաց կուտենք, ձյաձե զավտրկ չի անում, որտև ծոմ ապահում, մինչև հաղորդությունը, վսյո, այսքանում, վսյո, մենք նստանք նախաճաշենք, մի հատ նախաճաշենք ու շարունակենք օրը։ Վերջացրեցինք, հիմա բաները կդնեմ, հավքիթները կդնեմ կեփվի, որ հետո սարի ու ներկենք, էլի, հիմա մի հատ ներքի վրա կկարդամ, դնամ, թե ոնց պիտի ներկենք, որովհետև կա, որ տաք ես անում, կա, որ սարն ես անում, այսինքն ամեններ իրա ձևը ունի, հետաքրքիրա, թե հատենց չգիտեմ, ներկա մեջը քացախ ես ավելացնում, ներկա չես ավելացնում, հեսա կբերեմ ներկներ դնայեմ, կասեր մի անգամի ստես ստակ հավքիթները հանեմ, ոչ կլի հանեմ ու ջարդեմ սաղ, աշխատել եմ, որ ոչ մի հատ կոտրված հավքիթ չլինի էլի արնելուց, սյո, հեսա տեսեք, ուրեմն ես եմ վերցրել սլատին բլեսկը, սենց չեմ արա երբեք, ուրեմն, պամոյդի, բժիրդի յայցը պրի պոմշի մոյշիվը սվրեստը լա պասուդը, կեզ կպան, պատոմ խրաշո պալասնիցի իխ, կաժդի կրիսիցի, ահա, պամոյդի բժիրդի յայցը, ես սինչ պան էր, հա, որ էպում ես ինքը պալուբոմու աբրժիրին, ոս ենց պտի էպվի, վայ, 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 միրոպ է, կաշ դգրեսից իլ ադելն ռստվարից, այդեք վատը դաբավեց ուսուսը, սվարյոնը իշու գարյաչի յայցը պուստիտ պոլուչուննը ռստվոր, զրժատ վետև, դա պոլուչեն լվում եմ նոր եմ դնում էպում, այս յանի ես ինչ բանա, ապուշություն, ահա, ես կան է գնած եպվելու, հալը 20 հատ էլ կա, բայց ես 20 հատից մին քանի սեպտի պահեմ, որ բան սարքեմ, գնդունիք, երորդ համար, ունես լավ մեծ էր եսի,
Երրորդ համարն է շատ լավ մեծացում։ Բաբշե մի առաջի համար արինում, երկրորդ դժվար, բայց այս անգամ երրորդ համարի ձու կարելով խոշոր են։ Այդ ընթացքում ես արդեն բանկաները կպատրաստեմ, հավկիտները ներկում եմ բանկաների մեջ։ Այս հարմար է, էլի։ Տեսեք, ուրեմն ներկերի մեջ ոսկեգույն ակրաս կա։ Իրա, այսպիսի ներկեր երբեք չէի գնել։ Ոսկեգույն։ Հա։ Այսպիսի պերլամուտրը չէ, նայ կապիտնել է պերլամուտրը։ Բայց սիրուն է։ Ոսկի է, այլա մեջ է։ Պերլամուտրը ոսկին է, ձեզ։ Հա։ Երլան հա պայլում է, բայց ինձ սիրում են, լսի, ասա սիրում բրնեն։ Վերջ պատրաստեն, սպասենք միջև հավկիտները եփվեն։ Վերջ արդեն պատրաստել ենք, հանում ենք ներկենք, սրանք տաք են, նա տաքա, չի ճաքի։ Ուրեմն, այսքան հավկիտները կոտրվեցին, 7 հավկիտ։ Այս հավկիտները մնացին, հիմա սրանք տաք վիճակում կմցնենք արդեն բանկի մեջ։ Տեսեք, ուրեմն, հիմա մենք նորից միած սրանք կխառնենք ու հաթաթ մեջը կդնենք հավկիտները գտալի օգնությամբ։ Всё, спасում ենք 2 րոպե։ Հետո կհանենք, տակինները կհանենք, այս վրայինները էլի կլինի տակը, որ լերիվ ներկվի։ Գույները շատ սիրուն են, ամեն տարի ես խառնում եմ կարմիրն ու կապույտը, որ սիրենիվ ստանամ, ես մի գույնի մեջ սիրենիվ կար առանցին, հետաքրքիր է։ Բայց գիտեք մեկ էլ ինչի չեմ սիրում, լինում է ներկեր, որ մեջը լինում է դեղին ու գազարագույն, դա լրի ոնի մստա լինում, սիրուն ու չի գալիս պալուպում։ Այ եւ վերջ, մենք ներկեցինք հավկիտները։ Տեսեք ինչքան փոքուշ ստացվեց։ Կարո՞ղ ծորեւս։ Տեսեք ինչքան փոքր զատիկներ ավելացրեցինք 3 հատ։ Այսպես։ Մենք եկել ենք ֆոտոներ անենք, բայց երեքը ոնց որ ուզում են կռվեն ծվիկներով։ Դավայ։ Ներքև։ Ես եմ խփում։ Ինչո՞ւ։ Չէ, արի չինգաչունք։ Չէ, ես։ Չինգաչունք։ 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 1-0։ Չինգաչունք։ 2-0։ Դավայ, նույնն է խփում։ Նայ մապս չխփես։ Մասի։ Ես։ Մենը ես ես ջարդեմ։ Էդի չեսնի չեղավ, դու շփրտիր քծիր իրացում։ Ոչինչ, լավ, այսօր նորը լիքը կռվելու եք։ Ես շառնակում եմ գործս։ Հավաքեմ սենյակը, ստեղ ժավել եմ դնում սպիտակ եղենը, հետո գցում եմ լվալու, շատ բան չունեմ ստեղ հավաքելու, տոսախտները պետք է հավաքեմ, պոլերը պլիսոսանեմ, մի խոսքով սիրունացնեմ տունիկներս, ունիկը սիրունացնեմ, սա հավաքեմ, արագ-արագ պետք է անեմ, սա որ հասցնեմ։ Այստեղ վերջացրեցի, գնամ արագ զալը հավաքեմ։ Սրճում եմ, սենց, սյո եկ այս գժանոցը հավաքեմ։ Տեսեք, լվացքը բրեցի, սպիտակ լվացքը դրել, ավելի գուկ ջան։ Հարևանի տնից ծնիրակում գալիս, ժավելեցի սպիտակը, սպիտակ է ծահակին, գուկ ջան կարելա խոսամ։ Լավ պազան, ոշում է, դի բրեցի, այս սեղանը եկել աստեղ, այս խաղալի կղղի աստեղ, ուրեմն այս լվացքը պետք է դասավորվի ու պետք է փոշիները սրբվի ամբողջ տան։ Այստեղ էլ հավաքվեց, այս իրանք է պետք է հավաքվի, տեսեք մանր մանր բաները, սաղ պետք է տարվի, իրանց տեղը դրվի, այսենց մանր խաղեր են ու գժանոցը, սա ինձ հունից հանում, այսենց մանր բաները, որ ես չգիտեմ ինչը որտեղ դնեմ արդեն, ահա որ է, բայց յո տեսեք, այսենց մանր ու տահաճ աշխատանք։ Այս նկարում եմ, որ հետո հիշենք, որովհետև մեկ-մեկ հետ եմ դառնում, իմ վլոգերից բաներ եմ նայում, օրինակ վերջին անգամ չենք հիշում դամբուլը արդյոք տվել էր թե չէ, նայեցինք գտանք, որ տվել էր։ Ես էլ ուզում եմ ցույց տամ, որ այս տարի 2022 թվականին ահավոր ակտիվ ցոգոլ է եղել մեզ մոտ շատ։ Ես ձեզ մոտիկից նկարեմ, որ տեսնեք ինչքան շատ է, տեսեք, այսենց սաղ ճյուղերին ցոգոլներ,
ու տեսնենք կտա կպահի թե չէ, ու շատ տարօրինակ բան եմ նկատել ծառի վրա, նման բան չէի երբեք տեսել, ամբողջ ծառը արդեն ծաղիկները թափվել ա, ցողոլադար է, այստեղ մի հատ ծաղիկ կա, որը բացարձակ նման չի ծիրանի ծաղիկի, որովհետև տակի կարմիրիկները չկա, ինչ որ իր համար առանձին ծլած ծաղիկ է, չհասկացանք տենց էլ ինչա, այդոն ասում է, որ պատվաստված է ծառը եղել, տենց ենք գնել, ինքը տենց բաներ կարա անի, տեսեք անցած տարվա բանը մեջն է մնացել, չկարողացանք անենք, տենց սերտաճելա մեջը, տենում եք, ինչքան մեղ կա, դեզի խորոված է ուզում անի, այսպես էլի, տարի շատ գիլաս ունենք մայիսյան, ահա որ շատ սպանախ, դամբուր, քիչ վիշնյա կտա ինձ թվում է, շատ չի տա, բայց կտա, տեսնենք էլի ինչը շատ կտա, ինչը չէ, տեսեք էս էլ վարդնա, որը դեռ կոկոն չի տվել, բայց աշխատում է էլի, էս հենապուճուր վարդ, նղել վարդ, մենակ էս տարի էսի չի տվել ծաղիկ, դրա ձիրը խորոված անի, ես էլ գնամ էսի հավաքեմ, մենք հիմա փոշիներն ենք սրպում, ես մնաց փոշին սրպում սա հավաքեմ և բիլի սոս անեմ տները, պրծ, այսօր չէ հետո զուգարամ նվաննան կլվանը մուկ մատեմ կլուղարամ, փոշիներ սրպեցի, պատուհանը ես մեկը սրպեցի, չեմ նվանում էլ է ասնավացել, նուհակի պատուհաններն եմ, ապակիներն եմ սրպում, ես սրպեցի, ես սրպեցի, անձրև երեկ է, տեսեք մանդրել էր էլի ուղակի, մա միատը դրսից կսրպեմ, տենում եք ինչ հետքերը զզվելի է, ուղակի ես կտորով, կանաչ կտորով անցնում եմ վրա, այս դրսից նեպցից, որ բացվի էլի գույնը սիրուն, սի շոտլով մաքրեց, ձյացնել, տեսեք ձյացնել խորված անում, այս լավ մաքրվեց, զզվելին էլ չի կողնորոշվում, որ աթորի վրա նստի, նով պրինցիպի կարլի ասել սենց ընդհանր մաքրությունը պրծա, բայց եսի ուբորկան չի էլ, ես զալի, լու ուբորկայի ժամնակ կտեսնեք, սենց սրպեցի, հավակեցի, դրեցի տեղը, բայց ես սաղ կեղտոտվի, նենցա որ մի վարդանից, ատենց շաղորջան, պրծա, ես հիմա մի հատ կգնեմ զուգարան վաննան, արդեն ուբորկան պտի արվի, վաղնը նոր, այսինքն զատիկից հետը նոր ստեղ կանեմ ուբորկա, քանի անգամ ասացի, արդեն չգիտեմ, տենց, ջաջը խորոված արեք տեսակ երևի թե, հավաց էլի, այս անգամ, ես ունեմ ինքի տանկ են խաղում, անյան ընդեղ ես իմ ինչ անում, այդոն դուսնա, մաման ես իմ մետնա, անդեղ է բանկա, գնացինք, բարի լույս բոլորիդ, ես եմ ես սաղտերի, նույն ասարք ես որ մեզ սուրջ, ապատոքները չորանում են, այսօր նոր ռեկորդ ծաղմանեցինք, անցանք ամբողջ, բանը, 30 աշխարհ հասանք, սյո, գնում եմ պատրաստում զատիկին, գնում եմ պատրաստում զատիկի սեղանին, սաղարագարակ հավաքեմ, լվանամ սարքեմ, լիքը-լիքը բաներ ունեմ համով սարքելու, պլավը, ձուկը, ջերեպուկը, գնացինք, նատարեք զավտրուկ ենք, անցնենք առաջ, տապակում եմ մի հատ սով, քիչ է էլի մանդակը, սու խաշած մանդակ, ավելացնում եմ, հետո կավելացնեմ հապիր, ու կթողնեմ կսարի, որ դնեմ խմորի մեջ, մամը կպրտել եմ, անցանք պլավին, պլավը մի հատ ժարի տեմանում, անպայման ժարի տեմանում, որ հատիկ հատիկը կանում մտենց, ու էնի պատրաստա, միշտ սենց եմ արել ու միշտ շատ համով ալինում, ընտիր, տեսեք սպիտակում ա ինքը, անգամ մի քիչ կարա կնենց անեք դեղնի էլ, էլի շատ հավես ալինում, ոչ չէ, ժայր տեմանում առանձին պլավն է մեպում, հետո առանձին ամանի մեջ ծույցտամ, թե ինչ է մեպում, չամիչով պլավ, չամիչը ես տարի ուրիս ձևա, չրերովա, տեսեք, սրանից եմ վերցրել, չիրսից եմ վերցրել, ինքը տեսականի է խառը, մեջ ամեն ինչ կա, կտրտած պատրաստ, ահա մեջը չամիչ կա, մի խոսքով սաղ սուխաֆրուտները կա մեջը, դինացի, տեսեք ուրեմն ինչքան հարմար է, հոտը չասեն, տարբեր չրեր են, ինչպես տեսնում եք ծիրաներ կա, խնձորեր կա, սալոր, լոլիկ, ամեն ինչ կա, տանց, մի խոսքով ու երկե նաև չամիչ մեջը, դենա տեսեք, ես է չամիչներն է,
Չէ, դա չամիչ չէ, մենք դու մի չամիչ գտնեմ։ Ներկեմ, ճիշտ մինիչ։ Չէ, չամիչը։ Աստված իմ, դե չամիչ, может быть, չամիչը нет внутри։ Կարող է դեք չամիչը առանձինը, որտեղ առանձին չամիչեր ունեմ։ Չամիչ չկա մեջը ոնց։ Լավսական եմ կերևա։ Տեսեք, էս էլ չամիչն է նույն ընկերության, պետքա մի հատ թրջել չամիչը, բայց կարող է չամիչ չանեմ, հիմա սա անեմ, եթե քաղցր եղավ, էլ չամիչ չեմ ավելացնի։ Կարակ է, յուղ եմ անում ու յուղի մեջ տապակում, հետո ես շաքար եմ մի քիչ ավելացնում, ինքն է ծուրա գալիս, համ ցիգուճկա է դառնում, համ ավելի քաղցր է դառնում։ Տեսեք, հալվեց, յուղը հալվեց, հիմա կլցնեմ մեջը չլերը։ Ամբողջը չեմ լցնի, որովհետև կպահեմ աղաղ ափամաս արդեն մոտորերս։ Դուք հլե մի հատ այս գույները նայեք, էլի չամիչ էլ լվացի ավելացրեցի, որովհետև չամիչ չկար մեջը, չամիչը առանձին էր։ Ահա, տեսեք, հիմա ասենց լավ կտրտրա, դրա մի քիչ պեսով կավելացնեմ ու կանջատեմ սա։ Ուղղա մի փոքր յուղ անեմ, հլե որ վերջ ավելացրեցի շաքարավազն, մոտ 3 ճաշիկ գտալ, խառնեցի ու էլ յուղ ավելացրեցի, տեսեք, յուղի մեջ ճպճպում է։ Ու այսպես թողնում եմ, անջատում եմ բերանը, վերջ։ Այստեղ էլ լեփումա։ Փլավը նույնպես պատրաստ է, ես անում եմ 1-ին 2 փլավի ժամանակ ու հիմա մենակ դրա կդնեմ սրբիչ։ Ու կփակեմ համար, որ ամբողջ բլագան քաշի։ Վերջ, իհարկե դնում ենք մաքուր թեյի սրբիչ, այսպես փակում ենք, տեսակ չէ։ Իսկ այդ ընթացքում ձուկն ենք սարքում, թրանք։ Ուրեմն, ձուկներից ինձ մոտ սիգա, երևի թե գիտեք, անցած անգամ ցույց էի տվել, հանել եմ աղ եմ արել, փորերը մաքրածալը աղարածա, հիմա ուզում եմ ֆոլգայի մեջ եփեմ իրան, գնացինք։ Վերցնում ենք մի հատ ձուկիկը ու դնում ենք այսպես, ֆոլգայի մեջ։ Հիմա մենք իրա վրա կանենք թարխուն, գարոշիկ, աղավիլը մի քիչ լախկանենք ու վսո, ու գտնեմ դուխովկա։ Ուրեմն գնալու է լավրովիլիստ, գարոշիկ, բիբար, աղ մի քիչ էլ, կարակ ու թարխուն։ Տեսեք, տակը դրեցի լավրովիլիստ, մեջը դրեցի թարխուն ու գարոշիկ սև ու կարակ եմ դնելու վրան, կարող լիմոնը անել, բայց ինձ դուր չի գալիս լիմոնը։ Վերջ, այսպես 4 հատն եմ դնում եմ։ Վերջ, հիմա մի կաթի ջուկ ավելացնեմ տակը, թեթև, մի փոքր բաժակ էլի ու կդնեմ ջուխովկա։ Վերջ, ձուկիկները գնացին, տեսնվենք 30-ից 40 րոպեից։ Այդ ընթացքում մի հատ արագ խոհանոցը կհավաքեմ, ժամը 1-ն է, հյուրերը 3-ին են գալու, կհասցնեմ։ Մի հատ խոհանոցը արագ հավաքեմ, սանեմ ու մեկ էլ քաղցրներից բամպտի սարքեմ, անունը ինչ էր, բուլիչկս կարիցի։ Բայց մի հատ եկեք նայենք վիճակը։ Ուֆ, շատ եմ սիրում այս փլավը, ընտիր ուղղակի, հա, ինչ, սենց ինքն ռասիպ չտի փլավիկա, շատ ռասիպ չտի այնքը լինում էլ, ընտիր ուղղակի, վերջնը։ Ուրեմն ես ունեմ ստեղ 5 կիլո սալմոն խմոր, իրան բացել եմ, փակ տերով եմ անել, սկզբից մտածում էի շտու չնի, բայց հավես չունեմ, փակ տերով ստանեմ սիրեմ։ Կտարտեցի 2 հատ սլայով ընդնել խմոր, տեսեք, շատ հաշ չեմ անում, կարակ շատ հաստանեք, ձեր ընտրությունն է դա։ Հիմա այս մեկի վրա ես լցնում եմ այսպիսի մի հատ լայֆ խոկ կամ խոկ լայֆ խոկ, այդպես է կանում, որպիսի կանաչի թացությունը չանցնի այս խմորին և խմորը, եպսի, սա տեսել եմ մի հատ հայտնի պովրի մոտ, չգիտեմ ինքը ինչ-որ անում էր, ճիշտ էր անում, համար դեպս, եթե ունեք արեք ես թիկիզությունը, որ տլողք չմնա խմորը, տլողք, տլողք։ Հիմա այս ամենի վրա ճորկում ենք պանիշ, տեսեք եսպես ու այս լիստը դնում եմ վրա։ Վերջ, հիմա փորձեմ նոշեր անել վրեն կամ կարող չանեմ ու ձուկը կսվի։ Ահա եւ վերջ, հիմա ձուկը կսենք, դրա համար մենք ունենք դեղնուց, այո, ամենալավ դեղնուցն է, այսպես մաժում ենք, այ, օպ, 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 օպ,
Ինչպես ենք անում, ինչպես մազեր, վերջ, վրան կարող եք անել մակ, մատանեմ մակ ունեմ, Սյո, ձուկը պատրաստա, հիմա կհանեմ, ու ջուրը վրծելա տեսակ, երկրորդ անգամ եմ ավելացրել, հանեմ ձուկը ու կդնեմ բանը, պիրոգը, ստեղ է ապսեները լվացի, ձկան անշոտ անգելա, չեք պարտիվացնում անշոտ ունեմ, Եվ աս երկու ռոպը և ես վարլու է ես գյոզալական ուտեստը, տեսեք ես մասը լավ կարմրեց, հույս ունեմ, այդ մասը ես կուտեմ, ոչ ինչ։ Ուտելիքի հետ կապված վերջացրեցի մնացելա սինաբոնի, բանը դնեմ, ապարան դնեմ, որ չնենց կարող է չխանեմ սինաբոն, Հան, սլայուն է խմոր ունեմ, պետը խմ գատա։ Ես իհարկ ես էր փորձմ է, որ մազ ես անա, ես իմ ազեց հլներ, բայս չղով, որդև սա խուջուշն ես պճացելա։ Հի ես պճացել, բա։ Եսի դե չի անցնում կերած ինձ հետո, մենակ դեզ դուք տեսակ չի գիտեմ անայիս, որ վերել է դեսի, չեմ հիշում ծույստվել եմ վլոգի մեջ թե չէ, բայց հեսա, որ կաղցրի սեղանը զարդարենք, կտեսնենք, պասում ենք տղերքը դուրս են եկևի քանի ռոպեով, սեղանը որ կցենք, թե չէ, հիմա Մենք սկսեցինք ուտել, ստեղ կաղսի սեղան ենք դրել, հելը պտի գաթայլ թխեմ ես որ, ու սենց հիմա նստանք հացից, լավ, ոշում սենց սկսեցինք։